Ո՞վ է մտածում դրա մասին։ Հերիք է, ինչքան մենք լռում ենք։ Թող ամբողջ աշխարհն իմանա, ես ծառայում եմ ձեզ։ Սիրով ազդրած կերպով, դու պարտավոր ես շնորհակալ լինել իմ ծառայության դիմաց։ Որովհետև եթե բիզնես անեմ, պիտի ասեք, ինչ ես բիզնես անում, այ բիզնեսմեն դերակ։ Իմ խոսքի արժեքը պիտի կորի։ Չեք ուզում բիզնես անել, պահեքիս թագավորի պես, ես պիտի թագավորի պես ապրեմ։ Որտեղ ես Քրիստոսի սպասավորն եմ, ես չեմ կարող խղճուկ լինել, ես չեմ կարող հեծանիվում գնալ չեբոքսարացնել կամ սերգաչ։ Երեք թաղում եմ արել ես 4-5 օրվա մեջ, հեշ է դրան դիմանալը։ Դուք ինչից եք խաբար, Արայիկ Հարությունյան։ Հեշտ է անկիրտ քահանա լինելը, թե կուզ անկիրտ, այսօր էլ թաղում ունի, 4-րդ թաղումն է, այսա բերելոյն էլի եկեղեցի։ Ինչից եք խաբար, դուք մենակ մեր ապտուներն ու հակու կապին եք նայում, ինչ գիտեք մեր ծառայությունից դուք, դուք ինչ գիտեք մեր աղոտքից, դուք ինչ գիտեք մենք ինչպես ենք մեր ժողովրդի հանդեպ, որ պատմական իրադարձությունն է անցել առանց քահանայի մասնակցության, որ ձեր բերումն է մեր ողջ պատմության ընթացքում տեղ ունեցել առանց քահանայի եկեղեցու մասնակցության։ Մեր քահանաները շատ հաճախ պատմավոր հյուպատոսներից ու դեսպաններից շատ գործ են անում, քան ձեր այսպես կոչված պաշտոնյաները, պարոն նախարար,